Ձեռքեր ուժովցուցեք եւ դողդոջուն ծունկեր զորացուցեք, թուլասիրտներուն ըսեք, ուժովցեք, մի վախենաք, ձեր Աստուածը վրեժխնդրութիւնով, Աստծո հատուցումով կու գայ, անիկա պիտի գայ ու ձեզ պիտի ազատէ։ Սիրելիներ, այստեղ քույրիկ կա, որը գիտի, մեզ մի հատ քույրիկ ունենք Ռոզանով երրորդ մասում, այրան անկում էր ապրել եւ արդեն պահն էր, որ կմահանա։ Տղաները խառնվում են, այն բժիշկը, որը խոստացել էր կապրեցնի, վախից փախնում է։ Քույրիկը հետաքրքիր, Ռոզա քույրիկը, չեմ ասում, տես հռչակավոր երիմաստ մի քույրիկ էր, սովորական, բայց հավատքի քույրիկ էր։ Իր զավակը, որ մեռել էր, երեխին առել էր, ասել՝ դու մեռելներ հարուցանող Աստված ես պատերազմի ժամանակ, երեխին առել էր մորգից, դուրս էր վազել, բոլոր բժիշկները վազել էին, քույրերը վազել են ետևից, եւ այս քույրիկը այն հավատն էր ունեցել, որ երեխան պիտի կենդանանա, մորգից, որտեղ մեռելներն են դնում, եւ արտասուքները աչքերից ընկել էր, երեխան կենդանացել էր այդ երեխան։ Եկել է այն ժամանակ, որ ինքը մահվան հիվանդության մեջ է, այրուտակոս ընկնում է, բժիշկը վախից փախնում է, տղաներն ասում են՝ ինչ է խուճապի մատնվում, ինչ է շփոթել, սատանայի առաջին նպատակն է շփոթմունք եւ վախ բերի քեզի։ Նրա գործելակերպն է, նա վախ է բերում, ներշնչում։ Հիսուսն ասեց՝ մի վախեցի, միայն հավատա։ Հարիոս, մի վախեցի, թեկուզ ռաբիզը նվագում է, մահվան նվագը, մի վախեցի։ Ես ձեր հետ եմ մինչև աշխարհի վերջը։ Եվ Ռոզա քույրիկն ասում է, եթե իմ մեջ մի կաթիլ Քրիստոսի արյունը կա, բավարար է ինձի։ Ինչ պետք է ինձի մարդկային այրան տոկոսը շատ լինի։ Եթե մի կաթիլ, եւ դրանից հետո իր այրան բանը բարձրացել է։ Հա, այն ինչ որ անում է հավատքը, չի անում եւ երկրավոր մի զորավոր ուժ։ Թող Տիրոջ անունը փառավոր, իմ սիրելի քույր եղբայրներ։ Ինչ անենք, որ մեր հավատքը շատանա։ Ինչ անենք, հավատքը շատանա, հավատալ Աստվածին։ Գրված է այդպես. արդ հավատքը լսելուց է, լսել Աստծո խոսքից։ Մի կասկածամտիր, անսուտն Աստվածն է, դրա բերանից ելած խոսքը այո եւ ամեն են։ Հավատա, կրթնի այդ խոսքի վրա, պարզ կերպով։ Ես վերջերս իմ կինս մահամերձ հիվանդությամբ գլխի ստրոկ տարավ։ Մի կերպ այդպես այրում են, այսպես Պավել եղբայրը մեր մոտ էր Ամերիկայում, տարանք հիվանդանոց, գիշերվա 4:30-ները, 13 թվի մայիսի 22-ն էր, եթե դեպքը։ Գիշերն էր, ես արթնացա, նկատեցի ինքը մի հատ վախ արեց, ասի՝ ինչ ելավ, Սովիկ, ասեց՝ գլուխս։ Աշխարհ զենդվեցի, երբեք անհավաքվեցին, երեխաներն եկան, շտապօգնություն եկավ, տարան հիվանդանոց։ Պավելը, Արտավազ եղբայրը, երեսներն եկան, աղոթք արին, բայց գիտակցություն բան չկար, աչքերը այդպես փակ էր, տղաներով վերտալյոտ էն էլ Աստվածարից տեղափոխվեցին Ստանֆորդ, այդպես համաշխարհային հիվանդանոց է, որը Ստանֆորդ քաղաքն է Սան Ֆրանցիսկոյի մոտ, իրանք վերտալյոտով տարան, մենք ավտոյով գնացինք։ Նո, բժիշկներն եկան, ասին, մենք աղոթում ենք, չորս երեխեքով, եւ ես, եւ եկեղեցին, եւ ամենուր, եկան, ասին, մի տարբերակ ա, պիտի բացենք, ասի, բացենք, երակով չենք կարող, ասի, բացենք, խաղաղ էր։ Շատ կարևոր է այդ ժամանակ, երբ գալիս է դժվարությունը, նայ քու ներսին։ Սատանայի առաջի գործը տագնապ բերի քեզ, խուճապ, վախենաս, վախ։ Որսորդները սկզբից շունն են պաստում, որ որսը խախտվի, նա շփոթվի, որ հեշտ խփես։ Սատանա առաջին նպատակ քեզ խուճապ սարքի, քեզ հանի Աստծո դաշտից, վախ բերի քու վրադ։ Աստծո որդին հավիտյանս հավիտենի կենդանի է, նա մեզ հետ է մեր կյանքի բոլոր օրերի մեջ։ Դուք կարող եք մարդ ես չիմանալ, բայց նա քեզ չի թողի, ես ձեզ հետ եմ մինչև վերջը։ Վերջը օպերացիայի համաձայն եմ։ Ստորագրեք, ստորագրում եմ, երեխեք նայում են ինձ, Հարութս ու Մայրամս հաստատում են։ Վերջը մյուսները լացում են, տարան, օպերացիայից եկավ, մեկ էլ գիշերը երազ տեսա, օպերացիան հաջող էր, բժշկի ձեռն է բռնեցի, ասի՝ բժիշկ ջան, սևական էր։ Պիտի աղոթենք, որ Աստված քո ձեռքերի միջոցով գործի։ Բացեցին ճակատը, արյունը մաքրեցին, մի 18 օր պառկավ այդպես հիվանդանոց, ինչ է, օպերացիայի գիշերը երազ եմ տեսնում։ Սատանան չի բավարարվում։ Դա Աստծո բժշկվեց, ընդունենք։ Գիշերը երազ եմ դնում, արթնացա, երեխեքին ասի, այսօր փորձության օր է։ Ասի, գիշերը երազիս, ես այսպես նստած եմ, թե կանգնած, երեխեքը հետևից ասում են, մեկ է դնամ, մի գեղեցիկ իդեալական կին, հեշտակային կերպարանքով գալիս է դեպի ինձ, բայց մորից մերկ, ոսկից սարքած, ու գալիս ես։ Ես մոտեցա, ուզում եմ երեխեքի մոտ, ասի, անշնորհ կին, դու պատկառանք չունես, ես իջա վիճակդ։ Մի շորքից վրեդ։ Էս խոսքի վրա ինքը խախտվեց։ Էս հրեշտակը դառավ միանգամից հրեշ։ Բերանը գցեց, որ ես իմ ձեռը կուլ տա։ Ժանիքները տեսա։ Այդ պարագային ձախ ձեռով վզին, աջով երազի մեջ։ Աջով ձեռից որտեղից այդ սպիտակ առարկան եկավ, բերանը մտցրի։ Միանգամից երեխեքի կոնստրուկտորներ կային, որ փլվում են։ Փլվավ ու թույնը թափավ։ Երեխեք, ասես որ փորձություն կա։ Բժիշկները ամբողջ օրը աշխատում են, որ տանենք նա ստուգենք, ասի չի հավատքի, հավատքը մի փորձիր։ Այսինքն ինչ եղել, եթե պետք է մանա, դու մանա։ Ես Աստծուց ավելի գթառատ չեմ, բայց Աստված արդեն արել է։ Հիմա պետք է երակ մտնեն, եթե գլխի մեջ տենան, լավ են կապցերը թե չէ, ասի ոչ։ 3 ամիս հետո բժիշկն ասում է, ինչ ես ասում, էլ ներվապատալոկ եկավ, էլ քույր եկան, միայն մի ես կարծեմ հնդիկ էր, մի հատ էլ ռուս աղջիկ ասեց, ինչի վրա հիմնված ես կանոնների վրա, մի խախտի։ Սատանայի նպատակն է, որ քեզ հավատքի հիմքից պոկի, Աստծո խոսքի վրա կասկած բերի, օրհնյալ լինի Տիրոջ խոսքը։ Այդ խոսքն այսօր քեզ էլ կպահում է, մենք հենված ենք այդ խոսքի վրա։ Վիճակիդ մի նայ, վիճակիդ ինչի ես նայում։ Բաղնիք որ գնում ես, բաղնիքը դրա համար է, որ քիչ կեղտոտ է, թե շատ կեղտոտ մաքրի քեզի։ Աստծո խոսքը բաղնիք է, որ մաքրում են մեր բոլոր հոգիները։ Հիմա մենք մաքրում ենք Աստծո խոսքով։ Դա իր խոսքի զորությունով է մաքրում մեր միտքը, մեր մեջ հավատք է կառուցում։ Եվ այդ հավատքը զորավոր հավատք է։ Ամեն բանի կարան հաղթել, բայց ոչ հավատքի։ Բայց խաբում է, որ դու հավատքի չգտնես։ Թող Տիրոջ անունը փառավորի։ Մենք ապրում ենք մի շրջան, որ հավատքը մեզ պիտի տանի։ Ոչ թե մենք հավատքին տանենք, հավատքը մեզ պիտի տանի։ Հավատքը որպես կյանք շրջան ենք մտնում, հավատքով ապրելու շրջան։ Ամեն առաջին տարի եկեղեցին հավատքի շրջան է ապրել։ Մա տեսնելով ձեր հավատքը Հիսուսի վրա եւ ձեր սերի իրար վրա, ես աղոթում եմ, որ Աստված երկնային փառքը ձեզի ժառանգություն ցույց տա։ Թող օրհնյալ լինի Տիրոջ անունը։ Կանգնենք ոտքի աղոթք։